Եթե ձեզ հետաքրքրում է հայկական շոու բիզնեսի հայելու հակառակ կողմը, առաջարկում ենք միասին բացահայտումներ անել pop-art-ի տաղավարում։ Այսօրվա մեր հյուրնային հայտնիներից ով նկարահանվելով հայտնի սերիալներից մեկում, որնի դեպի ստեղծագործական գործունեության առաջին փուլն էր, մեծ հայտնիություն ձեռք բերեց ու երկրպագուների բանակ ավելացրեց։ Չունենալով ուշադրության պակաս, վերջինը սկսեց հանդես գալ նաև որպես երգչուհի, սակայն այս անգամ կարծիքներն այդքան էլ դրական չեղան։ Նրան երկար ժամանակ սիրավեպ էին վերագրում դերասաններից մեկի հետ։ Խոսելով այդ մասին, նաև տվյալ դերասանը մշտապես հերքում էին իրենց հարաբերությունները, սակայն հանրությունը շարունակում է խոսել։ Այսօրվա մեր հյուրը դերասանուհի Դիաննա Մխիթարյանն է։ Ողջույն Դիաննա, շնորհակալ ենք ձեզ մեր հրավերն ընդունելու եւ մեր տաղավարում գտնվելու համար։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Դիաննա, մեր այսօրվա զրույցը սկսենք ձեր հայտնիությունից։ Դուք հանրության համար հայտնի դարձաք անհասցե ծնվածները հեռուստասերիալից։ Այն տվեց թե հայտնիություն ձեզ, թե փորձ, որովհետև սա առաջին լուրջ նախագիծն էր, որում դուք ընդգրկվեցիք, եւ որ ամենակարևորն է, միանգամից գլխավոր հերոսուհուն մարմնավորելու հնարավորություն այն տվեց ձեզ։ Եթե հաշվի առնենք այն, որ չկար այն փորձը, որը որ պետք է, հետաքրքիր է, հեշտ տրվեց այդ ամենը ձեզ համենայն դեպս սկզբնական շրջանում։ Տեսեք, իրականում հա, անհասցե ծնվածները սերիալից ավելի շատ ինձ ճանաչեցին, չհաշված եմ, որ էլի ճանաչում են, բայց ոչ այդքան շատ։ Մասսայականությունը շատացավ հենց տվյալ նախագծի շրջանում։ Ու ավելի շատ ճանաչեցին որպես դերասանուհի, այլ ոչ թե երգչուհի, բայց հիմա արդեն ոնց որ հավասարվել է երկուսն է։ Ինչը վերաբերվում է դժվար լինելուն, իրոք դժվար էր իմ համար, որովհետև ես ոչ սովորել եմ դերասանություն, ոչ մի բան։ Ու ես մենակ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այն դերասաններին, ում հետ որ ես աշխատել եմ, որտեղ ինչ էլ որ սովորել եմ, իրանց շնորհիվ եմ սովորել։ Սկզբից որ նայում եմ անհասցե ծնվածները սերիալը, տեսնում եմ, որ իրոք այդքան էլ լավ չի ամեն բան եղել, լավ չեմ խաղացել։ Ձեզ համար անծանոթ աշխարհ էր այն, կարծես թե։ Իհարկե, ու ես միշտ երազել եմ, բայց չեմ պատկերացրել, որ կնկարահանվեմ։ Լավ, ինչպես հայտնվեցիք այնտեղ։ Շատ միամիտ հայտնվեցի, շատ անսպասելի եմ, որ ասում են, երազանքներ ունես, նպատակներ ունես, որ շատ մտածես դրա մասին, ինքը կկատարվի, ու իրականում հենց այդպես էլ եղավ, հա, ասես դա մի ասում են, այնպես կուզեմ, այնպես կուզեմ, ու մի օր իմացա, որ կաստինգ լինելու, ասի գնա մասնակցեմ, կանցնեմ, չէ, ու շատ միամիտ այդպես անցա, կանչեցին նկարահանման ու այդպես սկսվեց էլի ամեն ինչ։ Դեռ իհարկե շատ լավ բան է երազանքների հետևից գնալն ու իրականում հասնել այն նպատակներին, որը որ ցանկանում ես, սակայն եթե այս ամենին նայենք այլ տեսանկյունից, ավելի պրոֆեսիոնալ տեսանկյունից, երբևէ մտածել եք, որ դուք այդ պահին գտնվում եք մի մարդու տեղում, որը կարծես թե ձերը չէ։ Այսինքն շատ դերասաններ, ովքեր որ ավարտում են թատերական ինստիտուտը, ունեն շատ լուրջ կրթություն, չունեն աշխատանք։ Ինչ որ առումով ճակերտավոր ասած, երբևէ մեղավոր զգացել եք ձեզ, որ դուք հայտնվել եք այն տեղում, որտեղ կարող էր մեկ այլ դերասան հայտնվել եւ ավելի պրոֆեսիոնալ ներկայացնել ամենը։ Տեսեք, ես չեմ նեղվել, որովհետեւ ամեն մեկը ունի իր երազանքու նպատակը։ Եթե սովորել ես, պետքա ձգտես, որ ինչ որ մի կերպ, ասենք, չգիտեմ, նկարահանվես ինչ որ միտեղ, որտեղ որ դու շատ ես ուզում, ուղղակի ձգտել ա պետք ու չգիտեմ, աշխատել դրա վրա շատ։ Իսկ ինչը վերաբերվում ա, ես նեղվել եմ, թե չէ, որ ուրիշները սովորել են, ես չեմ սովորել ու նկարահանվում եմ, իրականում չեմ կարա ինչ որ բան ասեմ այդ ուղղությամբ, որտեվ իմը շատ միամիտ ա եղել, իմը եղել ա երազանք ու ես փորձել եմ, ու ես այդ անհասցե ծնվածները սերիալում սովորեցի, ոնց, ինչ, երբ, որտեղ, ոնց, ու արդեն ոնց որ ես դրա մեջն եմ, ինձ դա դուր ա գալի, ես դրանով զբաղվում եմ։ Եվ միանշանակ չընդունվեց նաև ձեր խաղը, եղան շատ քննարկումներ, ինչպես նաև քննադատություններ, որոնք վերաբերում էին ձեր դերասանական խաղին, նույնիսկ վիրավորանքների էին հասնում այդ քննադատությունները։ Կարծում եմ դուք եւս լսել եք, կարծում եմ դուք եւս հետեւել եք, այնուամենայնիվ գաղտնիք չէ, եթե մարդ նոր է այս ոլորտում, այդ մեղադրանքները ինչ-որ առումով նաև խոցում են վիրավորանքների մասին, չեմ էլ ցանկանում խոսել։ Ձեր դեպքում ինչպես էր։ Դե բնականաբար
որ պետք է վատ բաներ գրեին, լավ բաներ էլ գրեին, նորմալ ամեն մեկ իր կարծիքն է հայտնում, բայց ես չի վիրավորվում։ Ես ուղղակի այդ ամեն մի գրված խոսքից փորձում եի ավելի լավ խաղալ։ Փորձում եի այնպես անել, որ ավելի շատ լավը խոսեն, այլ ոչ թե ասեմ, «Ոյ, էս ինչ էր, այն ինչ էր»։ Ես ճիշտ ասած միջև հայտնի դառնալը ամեն ինչ շատ շուտ սրտիս մոտ եմ ընդունում ու շատ շուտ եմ նեղվում։ Երբ որ ուզում էի այդ ճանապարհի վրա ես ոնց որ այդ ճանապարհով քայլել, ինձ տատիկս ասում էր, «Պեչի, դու շատ շուտ նեղվող ես, սրտիդ մոտ ընդունող ես»։ Դա քո աշխարհը չի։ Հա, դա քոնը չի, ես չեմ ուզում ամեն անգամ ինչ որ մեկը վատ բան գրի, դու դրանից նեղվես, լացես։ Ասի, «Չէ, ես կարամ»։ Ու ոնց տեսնում եք, կարողացա էլի։ Կարծում եմ նաև նկարանման հրապարակում եք դժվարություններ ունեցել, դուք էլ խոստովանեցիք, որ երբ հետ եք նայում, հասկանում եք, որ հատկապես սկզբնական սերիաներում խաղը այնքան էլ լավը չէր։ Նկարահանման հրապարակում ինչպես էիք կարողանում հաղթահարել ձեր նեղվածությունը, երբ շուրջ բոլորը պրոֆեսիոնալ դերասաններ են և գուցե լիներ ինչ-որ նեղված վիճակ ձեզ մոտ։ Տեսեք, իրականում նայում են շատ հեշտ է, նայելը շատ հեշտ է, կողքից շատ հեշտ է այդ ամեն ինչը թվում, բայց շատ բարդ է, շատ բարդ է եղել իմ համար, որովհետև ես չունեի դերասանական կրթություն, չունեմ ավելի ճիշտ, ու նորից եմ ասում, շնորհակալ եմ այն դերասաններին, ում հետ որ ես խաղացել եմ, Անին, Քոչերյան, Մամաս, ամեն անգամ, եթե ինչ-որ մի սխալ շարժում կամ ինչ-որ մի սխալ արտահայտություն ինքը ինձ նկատողություն էր անում, բայց ես չէի նեղվում դրանից, ես ինձ ավելի լավ էի զգում նրա համար, որ ինքը ինձ ուղղություն է տալի, որ ես հետո ճիշտ անեմ, այլևը ինքը ինձ ասեր, սենց արա, որ ճիշտ լինի, քան ասենք ես հետո կարթայի մեկնաբանությունները։ Տեսեք, դուք նշում եք, որ անհասցե ծնվածները ձեզ տվեց այն ամենը, ինչ որ պետք էր, դուք այնտեղ կարողացաք սովորել որտեղ ինչ երբ, ցիտում եմ ձեզ, այս պարագայում այսօր դուք մտածում եք ունենալ ավելի մասնագիտական կրթություն, փորձում եք քայլեր անել, թե դուք մտածում եք, որ այնուամենայնիվ պրակտիկան ձեզ ավելի շատ գիտելիք է տալիս, քան այս կամ այն թատերական խմբակները։ Տեսեք, ես սովորել եմ Ռոմանոս Մելիքյանում ու այնտեղ անցել եմ դերասանի վարպետություն, ու իմ դասատուն ասում էր, որ հա, ես ունեմ, կա մոտը ստացվում այդ ամենը, ու միշտ ինձ գլխավոր դեր էր տալի իրականում ինչ որ ներկայացման մեջ, որ խաղայինք։ Ինչը վերաբերվում է սովորելուն, ճիշտ ասած պրակտիկան իրականում հա ավելի շատ բան է տալի, քան սովորելը, որովհետև սովորելն էլ է շատ բան տալի, բայց պրակտիկան իմ համար ավելի շատ բան է տալի։ Հիմա ինչը վերաբերվում է սովորելուն, ես լրիվ ուրիշ ուղղությամբ եմ հիմա սովորում, ուղղակի սիրում եմ, որ մի քանի բան գիտեմ, էլի։ Ու ինչը վերաբերվում է դերասանությանը, չգիտեմ, կգնամ սովորելու թե չէ, չեմ մտածել այդ ուղղությամբ, որտեվ հիմա ուրիշ բան եմ սովորում։ Շատ լավ, Ձյանա, նշեցիք, որ մինչ անհասցե ծնվածները հեռուստասերիալում նկարահանվելը, դուք նաև հասարակության որոշ հատվածի համար հայտնի եք որպես երգչուհի։ Եվ մինչ այսօր էլ դուք ստեղծագործում էիք, երգում և տեսահոլովակ էիք ներկայացնում։ Եվ երբ դուք հայտնվեցիք սերիալում որպես դերասանուհի, հասարակությունը բաժանվեց երկու բանակի, այսպես ասած, մի մասը ընդունեց ձեզ որպես դերասանուհի, իսկ մյուս մասը ոչ, նշելով, որ դուք չունեք բավարար գիտելիքներ և որ դուք ավելի լավ է հանդես գաք երգով։ Կար նաև հակառակ կարծիքը, մի մասն էլ նշում էին, որ դուք չունեք ձայնային տվյալներ, որպեսզի հանդես գաք որպես երգչուհի, ավելի լավ է, եթե երգում եք, երգեք միայն ձեզ համար։ Նույնիսկ երբ փորձում ենք ուսումնասիրել կարծիքները կապված ձեր երգչուհու գործունեության հետ, այնտեղ ձեր երգերը պրիմիտիվ էին անվանում և նշում, որ դրանք ուղղակի սիրողական մակարդակի են։ Այս առումով կարծում եմ եւս հիասթափություններ ունեցել եք եւ հետաքրքիր է, դուք որպես երգչուհի, այսպես ասած, ինչ մակարդակի վրա եք դասում ձեր այս ուղղությունը։ Տեսեք, սա ձեզ համար սիրողական մակարդակի ինչ որ զբաղմունք է, թե այնուամենայնիվ պրոֆեսիոնալ եք վերաբերում այս ամենին։ Ես 9 տարեկանից գնացել եմ վոկալի։ Ես
Իմ համար սա ուղղակի զբաղմունք չէ, ես սիրում եմ այն ինչը, որ ես անում եմ։ Եթե ես չսիրեմ իմ մասնակցությունը, եթե ես չսիրեմ այն ինչով ես զբաղվում եմ, ես երբեք դա չեմ անի։ Դեպի համար դա կլինի անիմաստ ուղղակի զբաղմունք, ոնց որ դուք եք ասում։ Ինչը վերաբերվում է ինչ որ վատ մեկնաբանությունների, թե ձայն չունեմ, թե չգիտեմ ինչ չունեմ, այդ ամեն մի վատ մեկնաբանությունը իմ համար ոնց որ ես դրանից չեմ նեղվում, ես դրանից ավելի շատ ոնց որ ուժ եմ հավաքում ու ուզում եմ այնպես անեմ, որ ավելի լավ լինի։ Եթե ուրեմն ես իրանց համար վատնա, ուրեմն ես կարամ ավելին անեմ, ինչի չանեմ։ Ու ես ամեն անգամ ձգտում եմ ավելին, ավելին ու ավելին։ Կարծես է պարադոքսալ երևույթ է ձեզ մոտ նկատվում, պեսեք ձեզ թե քննադատում են, բայց եւ երբ ուսումնասիրում ենք դիտումները YouTube-յան ալիքում, դրանք անցնում էր միլիոնը։ Այստեղ պարադոքսալ երևույթ է։ Գիտեք ոնց, ամենավատ կոմենտ գրողները հենց ամենաշատը իրանք են դիտում։ Ու ամեն անգամ ինձ ինչ-որ, ասենք մարդիկ, երբ որ վատ բաներ են գրում, բայց իրանք հետևում են ինձ։ Ինչ եք հետևում, եթե ձեզ հետաքրքիր չի։ Ինչ եք հետևում, եթե ձեզ դուր չի գալիս այդ մարդը։ Ո՞նց է դուր չի գալիս, բայց ամեն դեպքում հետաքրքիր է, թե ինչ եք ներկայացնում։ Դե հենց այդ է, իրանց շնորհիվ ես հավաքում եմ դիտումներ։ Իրանց շնորհիվ ինձ սիրում են։ Ու չգիտեմ, եթե չեք սիրում, ինչ ասեմ։ Ձյանա, եւ խոսելով շոու բիզնեսի մասին, պետք է նշեմ, որ հարցազրույցներից մեկում դուք նշել էիք, որ չեք պատրաստվում շատ շուտ հեռանալ շոու բիզնեսից։ Սակայն հանուն արդարություն, երբ նայում ենք այն պատկերն, ինչ որ այսօր կա, կարծես թե միայն տեսահոլովակներ նկարահանելը այդքան էլ շոու բիզնեսի մեջ դասվել չէ։ Համենայն դեպս դա իմ կարծիքով։ Եվ եթե հետևենք վերջին գործողություններին, եթե չեմ սխալվում, շատ վաղուց եք տեսահոլովակ նկարահանել եւ այսօր դուք հանդես եք գալիս TikTok-ի տեսանյութերով։ Ինչով է այս ամենը պայմանավորված։ Արդյոք մտածում եք, որ այլևս անիմաստ է մեծ գումարներ վատնել տեսահոլովակների վրա եւ TikTok-ն էլ վատ հարթակ չէ հայտնիությունը պահելու։ Կարծես թե այսօր ամենատարածված եւ ամենա լավ հարթակ դե հայտնիություն ձեռք բերելու, պահպանելու եւ առաջ գնալու համար, ինչու՞ չէ նաեւ գումար աշխատելու համար։ Տեսեք, հա, իրականում շուտվանից տեսահոլովակ չեմ նկարել, բայց շուտով կլինի տեսահոլովակ։ Ես սիրում եմ սպասեցնել, իսկ հետո գեղեցիկ բան ցույց տալ։ Շուտով կլինի տեսահոլովակ, ինչը վերաբերվում է TikTok-ին, ուղղակի դա իմ համար իրականում զբաղմունք է ու ինձ դուր է գալիս։ Ամեն անգամ գտնում եմ մի փոքր ժամանակ ու դրամադրում եմ TikTok-ին։ Իսկ իմ դաթարը, ես համարյա մի տարի դաթար տվեցի այս վիրուսների հետ կապված։ Ես ոնց որ չէի դրամադրվում ինչ որ նոր բան անելու։ Դրա համար ոնց որ կոպիտ ասած հանգստանում էի։ Հանգստացա ու որոշեցի հիմա շատ գեղեցիկ երգով դուետ տարբերակա լինելու, շատ գեղեցիկ տեսահոլովակ ենք մտածել, որ պետք է նկարենք, շատ սիրուն բան է սպասվում։ Դուետը լինելու է Նարեկի Սարգսյան հետ, իրա հետ է լինելու։ Ճիշտ ասած շատ միամիտ որոշեցինք, բայց շատ սիրուն երգ է։ Շատ լավ, Ձյանա, ձեր դաթարի պատճառը գուցե նաև այն է, որ դուք այլևս միայնակ եք աշխատում։ Դուք նախկինում ունեիք պրոդյուսեր, ով էր Կարեն Ասլանյանը, հենց նրա իսկ առաջարկով եք դուք սկսել երգել, տեսահոլովակներ նկարահանել իր առաջարկով, նա է եղել ձեր երգերի հեղինակը, նույնիսկ նրա հետ զուգերք ունեք եւ առհասարակ նրա աջակցությունը որպես պրոդյուսեր, որպես ընկեր ձեզ մոտ միշտ եղել այս տարիների ընթացքում եւ նա է զբաղվել բոլոր հարցերով։ Գուցե նաեւ միայնակ զբաղվելն է դժվար ձեզ համար։ Այդ իսկ պատճառով նաև փորձում եք այս 1 տարվա ընթացքում հասկանալ, թե ինչ կարող եք անել։ Ոչ։ Ես ուղղակի որոշեցի մի փոքր հանգստանալ եւ որոշեցի ոչ մի բան չանեմ։ Անհասցեն վերջացավ ու վերջին տեսալովակս կոմի համբույրից երկներ, դրանից հետո որոշեցի մի փոքր ժամանակ ուղղակի ոչ մի բան չանել։ Ու ինձ ոչ մի բան չէր խանգարում, ոչ էլ չգիտեմ մտածում եի, վայ ինչ անեմ, ինձ օգնող չկա, չէ, իրականում չի եղել նման բան։ Ես ոնց որ ինքս եմ միշտ էլ որոշել ինչ լինի, ոնց լինի, ինչ երկ լինի,
Ինչպես նշեցի, այլևս չեք աշխատում Կարենի հետ։ Հա, Կարենի հետ էլ չենք աշխատում, հիմա մենք լավ ընկերներ ենք ուղակի։ Ես այդպես ուզեցի։ Ինձ թվում է հերիք էր։ Չէ, ես շնորհակալ եմ Կարենին շատ։ Ինչին որ հասել եմ, նաև իր շնորհքնել է, որտեվ իր օգնությամբ եմ հասել, շնորհակալ եմ իրան։ Իսկ ինչը վերաբերվում է համագործակցելուն, էլ իրար հետ ուղղակի չենք աշխատում, բայց իրար հետ լավ ընկերներ, հարաբերություններ ա էլի մեր մոտ։ Եվ բնականաբար գաղտնիք չէ նաև ձեզ համար, որ բացի լավ ընկերներ, լավ պրոդյուսեր հարաբերությունից ձեզ մարդիկ կապվում էին սիրավեպով։ Շատ էին խոսակցություններն այն մասին, որ ձեզ միայն ընկերական հարաբերությունները չեն կապում, և իրականում դուք շատ լուրջ և շատ գեղեցիկ սեր եք ապրում։ Այդ մասին փաստում էին ձեր լուսանկարները, գրեթե ամբողջ օրը միասին այս կամ այն վայրերում ներկայանալը և այլն։ Այս թեմայի շուրջ դուք և Կարենը բազմաթիվ եք հերքումներ տվել, սակայն օգուտ չկա։ Սակայն օգուտ չկա, որովհետև մարդիկ առհասարակ մարդիկ սիրում են խոսել, և դրան զուգահեռ պետք է նշենք նաև, որ երբեք առանց կրակ ծուխ չի լինում։ Տեսեք, նորմալ է, մենք գտնվում ենք Հայաստանում։ Հայաստանում ուղղակի տղայի հետ կայլես, նրանք կկապեն քեզ իր հետ։ Նորմալ է, որ խոսում են, որովհետև նկարահանվել ենք նույն սերիալում, զույգ ենք եղել այնտեղ, ու չհաշված ինչը վերաբերվում է իրար հետ լուսանկարներ, իրար հետ ինչ-որ գործարքներ ենք արել։ Մենք ուղղակի ստորիով ցույց ենք տվել այն, ինչով մենք զբաղվում ենք, այն, ինչ ուզում ենք ցուցադրել, այն, ինչ պատրաստում ենք ժողովրդի համար, բայց իրանք միշտ այդ ամեն ինչը միացնում ու սարքում են, չէ, ուրեմն ինչ-որ մի բան կա իրանց մեջ։ Չէ, իրականում ոչ մի տենց բան չկա, ինքը եղել է պրոդյուսեր ու ոնց որ լավ ընկեր։ Հիմա որ արդեն պրոդյուսեր չի, ուղղակի լավ ընկեր։ Լավ, այս դեպքում ինչու չեն դադարում խոսակցությունները։ Դուք ճիշտ եք, սերիալում մարդիկ դեռևս այն մենթալիտետին են, որ սերիալում, եթե դուք օրինակ զուգընկերներ եք, իրական կյանքում պետք է և պարտադիր է այդպես լինեք։ Մենթալիտետը մարդկանց չի փոխվել, բայց Դիանա, հանուն արդարության ձեր դեպքը դա չէ։ Եվ եթե այդպես է, ապա արդեն երկար ժամանակ է անցել, բայց այնուամենայնիվ մարդիկ խոսում են։ Դե ինչ ասեմ, ես շատ-շատ են սուտ նորություններ գցում, ահավոր շատ, անգամ վերջերս էլ են սուտ բաներ տեղադրել, ես գրել եմ պետք չի նմանատիպ սուտ բաներ տեղադրել, նրանք կարդում են ու չեն պատասխանում, ոչ էլ ջնջում են իրանց այդ նորությունները, ու վատը գիտեք որն է, որ ինչ-որ մեկը տենց սուտ բան տեղադրում է, ու բոլորը սկսում են տակը շնորհավորել, հավատալ, զարմանում եմ ոնց կարակ հավատակ են բանին, ինչը որ չկա։ Իսկ եթե մարդիկ դեռ շարունակում են խոսել այդ մասին, ուրեմն մեր զույգը ուղղակի իրանք շատ են հավանել, բայց ինչ անեմ, ես չեմ կարել ուրիշ ձև փոխեմ այդ ամենը։ Չէ, ուղղակի ուզում եմ հիմա, ոնց որ ինչքան ասեմ, վերջնական եմ խոսում այս մասին, դա սուտ է, որտեղ ամեն տեղ ուր էլ որ գնամ, այդ հարցը միշտ քննարկվում է։ Մեր մեջ ոչ մի տենց կապեր չկան, որը որ ներկայացնում են ժողովուրդը, որը որ պատկերացնում է, որը որ ուզում է տեսնի ժողովուրդը, չկա նմանատիպ ոչ մի բան, զուտ ընկերներ, հարաբերություններ ա մեր մոտ։ Իսկ այսօր շարունակում եք պահպանել այդ ընկերական հարաբերությունը։ Այո, իհարկե, հա, մենք ընկերներ ենք եւ վերջ։ Դուք նշեցիք, որ բացի գործընկերային հարաբերություններից շատ լավ մտերիմ հարաբերություններ, ընկերական հարաբերություններ ունեիք։ Չեք վախենում նեղացնել նրան։ Ինչի համար նեղացնել։ Որ այլևս չեք ուզում աշխատել իր հետ։ Չէ, մենք եթե մենք մնում ենք ընկերներ, մենք ես ամեն հարցով կարամ իրան դիմեմ, ամեն հարցով ինքը ինձ կարա դիմի, երբ որ հարկավոր լինի։ Այսինքն ինքը ինչի համար պետք է նեղանա։ Ինքը ինձ օգնեց, ես առաջ գնացի։ Բայց հիմա ես դրա համար, որ տեսնական շրջանում ունեիք օգնության կարիք, մենք խոսել ենք, քննարկել ենք, ամեն ինչ շատ լավ է, ոչ մեկը իրարից չենք նեղացել։ Ես իմ ճանապարհն եմ ուզում գծեմ, ինքը իր ճանապարհն է ուզում գծի, դրա համար ես որոշեցի մենակ շարունակեմ իմ ուղին,
ինքն էլ մենակ, ну, չգիտեմ, մենակա թե ու՞մ է դա շարունակի իր ուղին, բայց համենայն դեպս ինքը չի նեղացել, որովհետև մենք իրար հետ նաև առիթներին ենք հանդիպում, չկա ինչ որ այնպես մի ինչ որ վատ հարաբերություններ չկա մեր մեջ։ Մենք ընկերներ ենք եւ վերջ։ Շատ լավ, Ձիանա, եւ մեկ անգամ խոսելով տղաների հետ ծանոթանալու մասին, դուք նշել եք, որ ցիտում եմ ձեզ, դուք թեթև սոլիկ անձնավորություն չեք, որպիսի ով ցանկանա գա եւ ծանոթանա ձեզ հետ։ Դուք նշել եք, որ նմանատիպ ծանոթություններ չեք հաստատում տղաների հետ, եւ այստեղից կարող են եզրակացնել, որ դուք առհասարակ այնպիսի մարդ եք, որ շատ դժվար է իր կյանք թողնում նոր մարդկանց։ Տեսեք, ես հիշում եմ անգամ այդ երբ եմ ասել։ Գիտեք ոնց, ես ոնց ասեմ, որ ճիշտ լինի։ Ինձ է շատ դժվար ծանոթանալ, բայց երբ որ արդեն ճանաչում են, լրիվ ուրիշ կարծիք ունեմ։ Այսինքն, երբ որ ինձ չեն ճանաչում, ասում են ինքը շատ գոռոզ է, ինքը շատ կոպիտ մարդ է, իր հետ շփվել, ինչ որ sense, ինչ որ բաներ են ասում, լսել եմ էլի շատ։ Բայց երբ որ արդեն ճանաչում են, ասում են, չէ, ոնց ինքը լավն է, ինքը շատ լավն է։ Ինչի վերաբերվում է տղաներին, ես բոլորի հետ լավ եմ։ Ու ուղակի տղան չի կարա գա իմ հետ ու շատ լավ արդեն խոսա։ Այսինքն նա որ sense ոնց էս բան, չէ, ամեն մեկը պետք է ունենա իր դիրքը։ Եվ այդ։ Ձիանա, հետաքրքիր է, թե ինչ իրավիճակ է տիրում ձեր ներկայիս անձնական կյանքում։ Ոչ մի փոփոխություն։ Ես իմ համար աշխատում եմ, անում եմ այն ինչը, որ ինձ դուր է գալի։ Всё, այսքան մեն։ Հետաքրքիր է, անձնական ունենալու դեպքում որքանով կհանրայնացնեք դա։ Ես դրա մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում, լիքը մարդիկ ինչ որ փակ են պահում, չգիտեմ ինչի համար։ Չգիտեմ, իմ համար դա շատ սովորական երևույթ է, եթե ասենք, չգիտեմ, կարաս ամեն ձև ցուցադրես, այն ինչը որ կուզես, որ բոլորը իմանան, որ դու դրանից լավ ես քեզ գում, երջանիկ ես, օրինակ, ես երբ որ պահը հասնի դրան, հաստատ չեմ թաքցնի ստում։ Հանրային մարդիկ սովորաբար խոսակցություններից են խոսափում։ Խոսակցություններից, քննարկումներից, համեմատություններից։ Դե ինչպես նկատեցիք, իմ համար իրականում այդքան էլ կարևոր դեր չի խաղում այդ քննարկումները, որովհետև ամեն մեկը կարա իր կարծիքը ասի, բայց ես ունեմ իմ անձնական կարծիքը։ Ու ես կարամ լսեմ կողքինը ինչ է ասում, ես կարամ ընդունեմ իր ասածը, կարամ մտածեմ իր ասածի վերաբերյալ, բայց վերջում էլի մնամ իմ կարծիքի։ Դրա համար ոնց որ ով ինչ կքննարկի, ով ինչ կարծիք ունի, եթե օրինակ, եթե ես այս մարդու հետ լավ եմ ինձ զգում, եթե այս մարդը ինձ դուր է գալի, ես իր հետ կշփվեմ։ Իսկ թե գողակիցը ինչ կարծիք ունի դրա մասին, դա իր խնդիրն է պարզապես։ Եթե իրան դուր չի գալի, կարա ասենք օրինակ, չհետևի, չհետաքրքրվի, չի մանա, որ սենց բան կա։ Դրա համար ոնց որ թող հայտնեն իրանց կարծիքները, բայց ես ունեմ իմ կարծիք։ Եվ ամփոփելով զրույցը, խոսենք ձեր ներկայիս գործունեության մասին։ Այսօր դուք նկարահանվում եք Խապկանք հեռուստասերիալում, սա անհասցե ծնվածները հեռուստասերիալից երկրորդ խոշոր նախագիծն է եւ երկարատև նախագիծն է, որտեղ որ դուք նկարահանվում եք, սակայն դադարը կարծես թե շատ էր այդ երկու նախագծերի մեջտեղում։ Հետաքրքիր է, ինչով էր դա պայմանավորված, չունեիք առաջարկներ, թե այնուամենայնիվ կրկին հանգստի փուլում էիք։ Ոչ, ունեի առաջարկներ, մի քանի տեղ ունեի առաջարկներ, ուղղակի մտածում էի ինչ կերպարով հանդես գամ, ոնց գամ, որ լավ լինի ու էլի քննարկման ենթակա չլինի շատ, ցենց բուրըն քննարկման։ Ու տենց մտածեցի, վերջում ընդունեցի Խապկանքը, որոշեցի գնամ այնտեղ։ Ու շատ ուրախ եմ, որովհետև կերպարս շատ-շատ եմ հավանում, ու այն որ միշտ սպասում ես ու ուզում ես ամենալավը լինի, ու հենց տենց է լինում է։ Այսինքն պետք չի վրազել։ Ես չվրազեցի, հանգիստ մտածեցի, ասի լավ, ոչինչ, սա չեղավ, մյուսը կլինի, ուրեմն մյուսը ավելի լավը կլինի, ու հենց տենց է եղավ։ Ու ես այնքան ուրախ եմ անկեղծ ասում։
Շատ լավ, Ձեռնա, շնորհակալ ենք, որ դուք իրականում հայտնվում եք այն տեղում, որտեղ որ ուզում եք և որտեղ որ ձգտում եք։ Շնորհակալ ենք զրույցի համար, հույս ունենք արդեն հետագայում ձեզ ավելի բարձր բեմերում կտեսնենք։ Շնորհակալ եմ շատ, ես էլ հույս ունեմ։ Ձեզ հաջողություն ենք մա։ Շնորհակալ եմ։ Այսօրվա մեր արտաքին տեսքն ապահովելու համար շնորհակալություն ենք հայտնում Ագա Քանքանյան Image Studio-ին, Հասե Իսահակյան 14։ Մեր այսօրվա հագուստն ապահովելու համար շնորհակալություն ենք հայտնում Sia Fashion խանութ սրահին, Հասե Աբովյան 20 Կոմիտաս 9-ը։ Այսօր այսքանը, մենք շարունակելու ենք մեր տեսադաշտում պայել հայկական շոու բիզնեսում տեղի ունեցող բոլոր բացահայտ ու թաքուն իրադարձությունները։ Նաև չենք դադարելու բարձրացնել հարցեր, որոնց պատասխանները մինչ այս չեն հնչել։ Եթերում փոփ պարտներ, կհանդիպենք։